Nor քրեական օրենս գրքի փոփոխությունները դեռևս ուժի մեջ չմտած, արդեն իսկ առաջացրել են բազմաթիվ խնդիրներ, որոնց առջև կարող են կանգնել իրավական ոլորտի բազմաթիվ նվիրյալներ։ Մեր հաջորդ տեսանյութը պատմում է քրեական օրենս գրքում առկա խնդիրների և հակասությունների մասին։ Թեև քրեական օրենս գրքի փոփոխությունները դեռ նորեն օրենքի ուժ ստացել, սակայն դրա շուրջ արդեն սկսել են բուռն քննարկումները։ Լայնածավալ ու լայնաբովանդակ այս հաստափոր գրքում տեղ են գտել մի շարք փոփոխություններ, որոնք առաջացրել են ոչ միայն հարցեր, այլ նաև հակասություններ ու դժգոհություններ։ Քրեական նոր օրենս գրքով արմատապես շատ փոփոխություններ են տեղի ունեցել։ Մեծ զրույցում նկատում է փաստաբան Տիգրան Հայրապետյանն ու գծում, որ այդ փոփոխությունները վերաբերում են ոչ միայն արարքների որակումներին, որոնց մի մասը նախկինում դիտարկվում էր իբրև հանցագործ գործություն, այլև դրանց նկարագրություններին, խափանման միջոցներին ու իրավական այլ կարգավորումներին։ Իսկ դրանց կիրառության և հղման համար տարիների փորձ կպահանջվի, ինչը գուցե և ծանր հետևանքներ առաջացնի։ Նոր օրենս գիրքը արմատապես փոխվում է նախկին օրենս գրքից, շատ հանցագործություններ, հանցագործության տեսակներ չկան, ներառված չեն որպես հանցագործություն։ Օրենքը գրված է բավականին վատ որակով, օրենքում կան բազմաթիվ տեղեր, որտեղ նույն նկարագրությունը տարբեր ձևերով է օգտագործվում, օրինակ նախկին քրեական օրենս գրքում արարքի հիմքը հանցագործություն կատարելն էր, նոր քրեական օրենս գրքով հանցագործություն տերմինը չի սահմանվում և հանցագործություն են համարում, կոչվում է արարք, և այդ արարքը պետք է համապատասխանի քրեական օրենս գրքի համապատասխան նկարագրված գործողություններին։ Որպես կանոն քրեական օրենս գիրքը հիմնականում կիրառում են դատավորները, իսկ նույն արարքին բազմազանություն և որակումներ տալն իր հերթին կդժվարեցնի հատկապես նրանց և դատախազների աշխատանքը։ Մենք ունենք այստեղ հանրային աշխատանքներ պատժաչափ, և հանրային աշխատանքներ պատժաչափի առավելագույն ժամկետը 270 ժամ է օրենս գրքով, որ կարա կիրառվի 270 ժամը։ Օրենս գրքի դրույթ կա, որ ասում է, եթե հանրային աշխատանքները չի կատարում անձը, ապա հանրային աշխատանքները ենթադրենք 270 ժամը կարա փոխարինվի կալանքով, և կալանքի մեկ օրը հաշվելով 8 ժամ հանրային աշխատանքների։ Սա նշանակում է, որ հանրային աշխատանքները, եթե փոխվի կալանքի, ամենաշատը կարա լինի 30 օր ազատությունից զրկել, ոչ թե կալանքի կներեք, ազատությունից զրկել։ Օրենս գրքում հետևյալ ձևակերպումը կա, ասում է, եթե հանրային աշխատանքները ձևափոխվում են ազատազրկման ձևով, ապա ազատազրկման ձևով պատիժը չի կարող առավելագույն լինել 1 տարուց։ Պատկերացնեք ինչ անգրագիտություն, այսինքն օրենգրողը չի կարողացել հաշվի 270 ժամ ամենաառավելագույն հանրային աշխատանքները, որ փոխվի ազատազրկման, դա կարա 30 օր լինի, 33 օր լինի, կամ 34 օր, չի կարող 1 տարի լինի։ Նոր քրեական օրենս գրքով աշխարությունը ևս վերածվել է իբրև հանցատեսակ։ Ըստ փաստաբանի, սա իր հերթին կբերի ոչ միայն իրավական, այլ նաև տնտեսական լուրջ բախումների։ Եվ եթե նախկին քրեական օրենս գրքով բանկերն ունեին որոշակի առումով զսպող մեխանիզմ, ապա նոր փոփոխություններով դրանք իսպառ վերածվել են։ Նկատենք, որ մինչ օրս բանկերը նույնիսկ գործող պատժամիջոցների կիրառման դեպքում վարկերը տրամադրում էին փաստաթղթավորմամբ 23%-ով, սակայն փաստացի քաղաքացին վճարում էր տարեկան 72% գումար։ Թեև դժվար չէ պատկերացնել, թե ինչ հետևանքներ կառաջացնի այս ամենը, սակայն ենթադրվում է, որ պետությունը այս դեպքում կարծես ձեռքերը լվանում է քաղաքացիների իրավունքները պաշտպանելուց։ Վաշխառություն հանցակազմի հատկանիշները հետևյալն էր, որ եթե անձին գումար ես տրամադրում և այդ գումարը կենտրոնական բանկի տոկոսադրույքի կրկնապատիկից ավելի տոկոսով ես տալիս, սա համարվում է անձի վիճակը ծանրացնող, անձին ծանր դրության մեջ դնող հանգամանք, և սա համարվում էր քրեորեն պատժելի արարք, այսինքն պետությունը ինչ որ առումով երաշխավորում էր, որ անձանց բանկերը, մնացած կազմակերպությունները, երբ որ անձանց վարկեր են տալիս կամ փոխառությամբ գումարներ են տալիս, այդ գումարի տոկոսադրույքը սա զսպում էր, որ չլինի 24%-ից ավել, այդ ժամանակ 12% էր կենտրոնական բանկը, հիմա այս դրույթը հանվել է։ Այդուհանդերձ, փաստաբանի կարծիքով օր առաջ նոր քրեական օրենս գրքի կիրառումը պետք է դադարեցվի, այլապես իրավական մեծ խառնաշփոթն ապահովված է։ Իրավական համակարգը պատրաստ չէ նման փոփոխությունների, ասում է նա ու շարունակում. հասկանալի կերպով տեղ են գտել փոփոխություններ, որոնք ինքնավնասում են ազգային անվտանգության խնդիրներին։ Հայաստանը պատերազմող երկիր է, իսկ ազգային անվտանգության խնդիրները շատ ավելի կարևոր են, նկատում է
Հայրապետյանը հավելելով նաև, որ նոր օրենսգրքով սահմանափակվել են ոչ միայն իրավաբանների, այլ նաև գիտնականների, լրագրողների, զինվորականների, ոստիկանների հնարավորությունները, որոնք էլ իրենց հերթին են դժվարություններ եւ խնդիրներ առաջացնելու։ Քրեական օրենսգրքով արգելված է ցանկացած զենքի, ցանկացած ոչ միայն արտադրումը, այդ մասին գիտական հետազոտություններ կատարելը, չգիտեմ, օրինակ ենթադրենք ճառագայթային զենք արտադրելու, եթե խոսում մնացած ցանկացած զենքի արտադրությունը քրոնեն պատժելի է։ Գիտնականը չի կարող փորձել Հայաստանի զինված ուժերի համար ավելի որակյալ կամ նորություն զենք, առաջի երևի 10-15 հոդվածները արգելում են ընդհուպ մինչև պաշտպանության ամենաբարձր նախարարության ամենաբարձր պաշտոնյաներին զբաղվել այս տիպի գործներությամբ, անհասկանալի դրույթներ են։ Հայաստանի Հանրապետության Փաստաբանների պալատի նախագահ Սիմոն Բաբայանի կարծիքով ևս քրեական օրենսգրքի փոփոխությունները ունեն ինչպես դրական, այնպես էլ բացասական կողմեր։ Իրավաբանական համայնքը այսօր ապրում է նոր քրեադատավարական իրականության մեջ և իրավակիր ռազմակարգում, թե փաստաբանների, թե դատախազների մոտ առաջանում են բազմ հարցեր, որոնք կապված են նշված օրենքների կիրառման հետ։ Այս կապակցությամբ մենք հրավիրել ենք քննարկում այդ օրենքների նախագծերի մշակման առանցքում կանգնած մասնագետներին հրավիրել ենք, որպեսզի պարզենք այն իրավապահական պրակտիկան, ուրեմն արտախնդիրները պարզաբանենք և ինչպես ձևավորենք մեր հետագա ամենիքները։ Խնդիրները քննարկելուց հետո չի բացառվում, որ պալատը հանդես գա նոր նախաձեռնությամբ, իսկ մինչ այդ պալատի ղեկավարը խոստանում է ամենայն մանրամասնությամբ ուսումնասիրել, քննարկել ու վերհանել բոլոր այն խնդիրները, որոնք նկատել են նոր քրեական օրենսգրքում։ Օրենքի նախագծի մշակման փուլում հնարավոր չէ հայտարարել այն բոլոր խնդիրները, որոնք կարող են հայտ գալ, և այսօր մենք ունենք մի շարք խնդիրներ, որոնք անհրաժեշտ է նախ պարզաբանել և որպեսզի ավարտաշրջի իրականացնենք մեր փաստաբանական գործունեությունը։ Այսինքն հնարավոր է նախաձեռնությամբ հանդես գալ գրքի ինչ-որ բան փոխելու ազգային։ Բնականաբար կարող են առաջանալ այնպիսի խնդիրներ, որոնք ուրեմն կարող են հանգեցնել գործող արդեն իսկ ընդունված իրավական ակտերում փոփոխություն կատարելու համար, և այսօր մենք փորձել ենք խիստ մասնագիտական քննարկման ֆորմատի մեջ հասկանալ մեր խնդիրները, և եթե ինչու՞ չէ, կլինեն այնպիսի հարցեր, որոնք որ կհանգեցնեն օրենսդրական փոփոխությունների անհրաժեշտության, բնականաբար այդ առաջարկներով հանդես կգանք։ Փաստաբանների պալատի ներկայացուցիչ Ֆանյանն էլ իր հերթին մեզ հետ զրույցում նշեց, որ կատարված նոր փոփոխություններով ամենակարևոր ու ակտուալ խնդիրը դա շարունակում է մեղադրանքների համապատասխանեցման հարցը մնալ։ Երբ որ պաշտպանները գալիս են դատարան և իրենց պաշտպանյալների մեղադրանքները մնում են արդեն իսկ այսպես ասած չգործող քրեական օրենսգրքի հոդվածների համապատասխան, և պաշտպանները, փաստաբաններն առհասարակ այդտեղ խնդիր են տեսնում, իրենց կարծիքով մեղադրանքները պետք է համապատասխանեցվեն նոր քրեական օրենսգրքին համապատասխան, որպեսզի անձի համար կրկին կանխատեսելի լինի, թե ինքը այդ պայդրությամբ ինչի մեջ է մեղադրվում, ինչից նա պետք է պաշտպանվի, և առհասարակ իր պաշտպանությունը առավել արդյունավետ կազմակերպի։ Ըստ փաստաբանների, կան նաև բազմաթիվ խնդիրներ օրենքին հետադարձ ուշ տալու հետ կապված։ Սա ևս բավականին խնդրահարույց հարց է, որից կարող են լուրջ հետևանքներ բխել։ Քրեական օրենքին հետադարձ ուշ տալու հետ կապված բազմաթիվ խնդիրներ կան այս պայմանությամբ, որովհետև նոր քրեական օրենսգրքով քրեական օրենքին հետադարձ ուշ տալու ավելի այսպես նեղ հնարավորություն է նախատեսված, մասնապես օրինական ժամի միջոցով դատական ակտերի մասով։ Ըստ էության շատ մեծ խնդիրների բլոկ այդտեղ, որտեղ շատ դատապարտյալներ արդեն տեսնում են, որ նոր օրենքում իրենց վիճակը որևէ կերպ բարելավող կարգավորումներ կան, բայց քրեական օրենսգրքում խիստ սահմանափակ է օրինական ժամի մեջ մտած դատական ակտերով քրեական օրենքին հետադարձ ուշ տալու հնարավորությունը, այդ իսկ պատճառով այստեղ էլ որոշակի անհամաձայնություններ կան, հա, և փաստաբանների, և մեր մյուս իրավակիրառողների միջև այդ խնդիրների պարզաբանման հետ կապված ևս այսօր ցանկանում են որոշ հարցեր բարձրացնել։ Ինչևէ, մեզ մնում է հուսալ, որ Հայաստանում նոր քրեական օրենսգրքի փոփոխությունները չեն ոտնահարի մարդու, առավել ևս Հայաստանի Հանրապետության քաղաքացու իրավունքները, իսկ որ ամենակարևորն է, մարդը կշարունակի մնալ որպես բարձրագույն արժեք։